դուք հենց Հովհաննես Ազոյանն եք մի փոքր կերպարանափոխված։ Ես նման եմ ինձ։ Ես ուղղակի ասում եմ այն մարդկանց, բազմահազարանոց մարդկանց կարծիքով, ովքեր որ ինձ մոտիկանում ու արդեն անհանգստացնում են։ Դուք այսօր նույնիսկ նրան նման եք հագնվում։ Չգիտեմ, առանձնապես բան չեմ արել, որ իրան նմանվեմ, ես ինձ եմ ծնվել, ինձ ինձ ճանաչում են։ Հովհան քիչեր դուք էլ հայտնվեցիք։ Ես հայտնի եմ եղել 2010-11 թվականից հետո։ Հովհանես Ազոյանի նմանակ, Հովհանես Ազոյանի ստվեր։ Ես ստվերում չեմ մնում, պետք է թող սաղ իմանամ։ Ես ունեմ տաղանդ, չունեմ տեղ, որտեղ կարող եմ իրան օգտագործեմ։ Այդ աժոտաժն է ստեղծել այնպես մի հատ պատրանք, որ ես դրանից եմ հայտնի դառը։ Հաղորդման գլխավոր հովանավորն է asekose.am կայքը։ Հաղորդման գործընկեր Ժան-Պոլ Էքզիստենցիալ Սրճարան։